Հիրաւի Աստուծոյ մարդանալը սկիզբն էր մարդու մաքրագործուելու, սրբագործուելու եւ աստուածանալու։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Քրիստոսի ուղենշած այս ճանապարհից խոտորվելը աշխարհը դարձնում է անարդարութեան, թշուառութեան ու դժբախտութիւնների թատերաբեմ, ընկողմում մոլորութիւնների խաւարի մէջ, յանգեցնում անձնական ու հասարակական կեանքի խեղման, արժէքների աղաւաղման ու ոչնչացման, որոնց դրսեւորումները տեսնում ենք նաեւ մեր իրականութեան մէջ։ Այսօր մեր կեանքում տկարանում են միմյանց հանդէպ հաւատն ու վստահութիւնը, որպէս քաջութիւն է ընկալւում անհարգալից ու անզուսպ պահուածքը։ Խօսքի ազատութիւնը հակադարձվում է այլակարծութեան անհանդուրժողութեամբ։ Բանավէճը վերածվում վիրաւորանքների ու վարկաբեկումների, իսկ հանրային օգուտը, հայրենանպաստ եւ ազգանուէր ծառայութիւնը ստորադասվում անձնական եւ խմբակային նեղ շահերի։ Մեր Սուրբ Եկեղեցին շարունակում է ենթարկվել բռնաճնշումների։ Այս իրավիճակը լուրջ հարված է մեր ազգի ու պետութեան հեղինակությանը եւ խորը վէրք հասցուած համայնքներին ու հաւատացեալներին։ Հակառակ անօրինական ու կանոնախախտ գործողութիւնների, մեր Սուրբ Եկեղեցին իր բարեպաշտ ժողովրդով ամուր է ու անսասան, հաւատարիմ իր տէրունաշնորհ կոչմանն ու առաքելությանը։ Հայոց եկեղեցին սուրբ է ու սրբարար, հիմնադրուած մեր Տէր Յիսուս Քրիստոսի, Սուրբ Թադէոս եւ Սուրբ Բարթողիմէոս առաքեալների քարոզչութեամբ, որպէս մարդկանց քաւարան, հրեշտակաց բնակարան եւ տուն Աստուծոյ։